ՀԿ-ում մի կողմից անորոշ վիճակ է, չգիտեն թե ինչ ֆորմատով են մասնակցելու ընտրություններին։ Մյուս կողմից նախապատրաստական աշխատանքներ են սկսել, ակտիվացնում են տարածքային կառույցները, ՀԿ ցուցակներն են հարմացնում։ Հրապարակին ասացին, որ կուսակցությունը ճնշում է գործադրել ՀԿ նախագահի վրա, որ չմասնակցելու դեպքում իրենք լրիվ դուրս կմնան պրոցեսներից։ Եվ հիմնական հարցն այն է, թե ինչ ֆորմատով մասնակցեն պայքարին, հատկապես եթե Ռոբերտ Քոչարյանն էլ է մտնում խաղի մեջ։ Քոչարյանի հետ դաշինքը բացառում են, կգնան միայնակ, բայց ՀԿ-ում շատերը չեն թաքցնում համակրանքը Քոչարյանի հանդեպ ու պատրաստ են աշխատել նրա օգտին։ Հատկապես նրանք, ովքեր վերջին ընտրություններից հետո դժգոհ են մնացել Սերժ Սարգսյանից։ Անորոշ է նաև այն հարցը, թե ով է գլխավորելու ՀԿ ցուցակը, քանի որ Սերժ Սարգսյանը հայտարարել է, թե խրամատը չի լքում, բայց չի էլ հավակնում ակտիվ դերակատարման, ասենք ցուցակի առաջին համարը լինելուն, եթե իհարկե վերջին պահին մտկապող չլինի։ Այս առումով ՀԿ-ն բարդ ընտրության առջև է կանգնած, ում գրանցեն ցուցակի սկզբում, ով է վարչապետի իրենց թեկնածու։ ԱՄՆ-ում ուսման մեկնած Վիգեն Սարգսյանը բացակայել է երկրից և չի կարող մասնակցել այս ընտրություններին։ Արփինե Հովանիսյանը սարսել է անդամությունը և ասում են չի բացառվում Քոչարյանի ցուցակով գնա։ Արմեն Աշոտյանի հանդեպ նեգատիվը շատ է, մի խոսքով քննարկում են։